Նախորդ տարի Հայաստանում բնակարանների գներն աճել են։ Դեկտեմբերին նախորդ տարվա նույն ամսվա համեմատ մայրաքաղաքում բնակարանները թանկացել են 11%, իսկ մարզերում 16%։ Անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեի ներկայացրած տվյալների համաձայն Երևանի բոլոր վարչական շրջաններում մարզանագրվել է անշարժ գույքի գների էական աճ։ Մասնավորապես կենտրոն համայնքում բնակարանի 1 քառակուսի մետրի արժեքն ավելացել է միջինը 14.6%, 680 000 դրամից հասնելով 780 600 դրամի։ Արաբկիր համայնքում գներն աճել են 12.8%։ Այստեղ 1 քառակուսի մետրի արժեքը կազմում է միջինը 546 000 դրամ։ Քանաքեր Զեյթունում բնակարանները թանկացել են միջինը 10.1%, իսկ Նոր-Նորքում 7.1%։ Էրեբունի վարչական շրջանում բնակարանները թանկացել են 4-ից 16%, կախված տեղանքից ու տարիքից։ Շենգավիթում գներն աճել են միջինը 8.5%, Դավիթաշենում 15.1%, կազմելով մոտ 404 000 դրամ։ Աջափնյակում, Մալարյա Սեբաստիայում և Ավանում ևս գներն աճել են շուրջ 10%։ Ինչ վերաբերում է մարզային քաղաքներին, ապա ամենամեծ աճը գրանցել է Մեծամոր քաղաքը։ Այստեղ 1 քառակուսի մետրի գինն աճել է ավելի քան 27%։ Տուրիստների համար գրավիչ Ծաղկաձորում 1 քառակուսի մետրի գինը բարձրացել է շուրջ 20%, հասնելով մոտ 394 000 դրամի։ Գյումրիում 1 քառակուսի մետրի գինն աճել է շուրջ 19%, հասնելով 247 000 դրամի։ Վանաձորում աճը կազմել է 21%, հասնելով 123 000 դրամի։ Աճ է գրանցվել նաև Ջերմուկում, որը նախորդ տարվա սեպտեմբերին հարձակման էր ենթարկվել Ադրբեջանի կողմից։ Այստեղ աճը 2021 թվականի դեկտեմբերի համեմատ կազմել է 13.5%, հասնելով 117 000 դրամի։